Բարև ձեզ։ Ուրեմն մենք գիտենք, որ մենք կարող ենք text կամ string արժեք ստեղծել չեքերներով։ Օրինակ, այսպես, hello world։ Սա նշանակում է, որ սա text է կամ string է, եւ մենք դա գիտենք, որտեվ նա փաթեթավորված է չեքերներով, չէ՞։ Ուրեմն JavaScript-ում մենք նաեւ կարող ենք օգտագործենք այս տիպի չեքերներ, այն միհատանոց չեքերները։ Այդ միատանոց չեքերները նույն կոճակի վրա է, ինչպես որ սովորական չեքերը, այսինքն սա սովորական չեքերն է, սա այդ միատանոցն է։ JavaScript-ում երկուսն էլ կաշխատեն եւ երկուսն էլ աշխատում են հենց նույն ձևի։ Ամեն ինչով նույնն են, ուղղակի համեն կարելի է համեն։ Եվ արդեն մենք կարող ենք որոշենք։ Հաճախ կնկատեք, որ մարդիկ այս տիպի չեքերն են օգտագործում, եթե մեջը տեքստի, ուզում են օգտագործեն մյուսը։ Այսինքն ինչ է ստացվում, որ եթե մենք երկու հատանոցը օգտագործենք այսպես, եվ ուզենայինք տեքստի մեջ անենք yay, ինչ որ sense բան անենք։ Սա չի աշխատի, չէ՞, որտեվ սա ինքը կընդունի որպես առաջին չեքեր, սա վերջին չեքերը եւ ես կասի մի ոպե yay չգիտեմ, ես մնացածը a ու կծխվի։ Չի աշխատի։ Որպեսի մենք ասենք մի ոպե, սա չեքեր չի, սա ուղղակի տեքստ է, որը հայտնվում է այս ընդհանուր տեքստի մեջ, հա։ Մենք երկու վարիանտ ունենք, կամ կարող ենք sense անենք։ Սա նշանակում է, որ ինքը իրան ընդունի որպես սուղակի սովորական տեքստ, okay? Եվ սա, այսինքն, սրա արդյունքը կլինի hello, probel checkered, yay checkered, probel world, okay? Եկեք alert անենք, որ տեսնեք, այսպես, չէ՞։ Բայց երկրորդ վարիանտը, մենք կարող ենք օրինակ մի հատանոցը օգտագործենք։ Եվ եթե մի հատանոցն եք օգտագործում, արդեն այս երկու հատանոցը օգտագործելը այլևս խնդիր չէ, որտեվ ինքը ընդունում է, որ սա սկիզբն է, սա նույնիսկ չի, այնպես որ դա վերջը չի կարող լինի, այս սա վերջն է։ Եվ խնդրեմ, սա կտա նույն արդյունքը։ Եվ նույնը հակառակը, այսինքն մենք կարող ենք օրինակ երկու հատանոց դրսից օգտագործենք եւ մի հատանոց ներսից, այսպես։ Սա էլ կաշխատի։ Պատկերացեք, չէ՞։ Okay, դա ուրեմն այդ երկու հատանոց է եւ մի հատանոց է։ Կա եւս մեկ հատ վարիանտ, թե ինչպես կարելի է ուրեմն տեքստ ստեղծել JavaScript-ում, դա օգտագործել այսպիսի չեքերտ։ Այս չեքերտը որտեղից եկավ, հեսա ցույց տամ։ Դա այս գծիկն է։ Տեսնում եք։ Այդ գծիկը եթե սխմեք, ուրեմն դա կստեղծի dial-ը ոնց որ չակերտ եւ ուրեմն կստեղծի տեքստային արժեք JavaScript-ում։ Այս մեկը բայց տարբերվում է մնացածից մի քանի բանով։ Նախ եւ առաջ ինքը թույլ է մեզ տալիս ստեղծել իր մեջ մի քանի տող, օրինակ sense։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է hello, հետո նոր տող world։ Նայեք ստեղ, եթե run անենք, տեսնում եք hello նոր տող world։ Այսինքն ինքը պահպանում է իր ստրուկտուրան, ինչպես տեսնում եք։ Իսկ եթե մենք այն նույնը ուզենայինք ստանայինք սովորական չեքերներով, օրինակ sense, եթե մենք sense փորձենք անենք, սա չի աշխատի, որովհետև ինքը չի հասկանում, որ կարող է լինի նոր տող, եւ ինքը գալիս է ստեղ, ասում է սա սկիզբն է, մի ոպե, վերջը չեմ տեսնում եւ ծխվում է, չի աշխատում։ Հետևաբար մենք պետք է ինչ-որ sense բան անենք։ Սա կաշխատի, բայց սա ինչ կանի, սա ընդհանրապես այս տեքստը կկապցնի այս տեքստի հետ եւ մենք կստանանք sense մի բան։ Այսինքն եթե մենք ուզում ենք նոր տող ավելացնենք իր մեջ, մենք պետք է ավելացնենք այդ փաստը՝ նոր տող։ Սա ինչ է նշանակում, սա նշանակում է hello նոր տող, հետո նոր world, հետեւաբար մենք կստանանք արդեն hello նոր տող world, չէ՞։ Այսինքն ինչպես տեսնում եք, դա շատ ավելի դժվար է եւ ավելի խոճուճ է, քան թե ուղակի sense բան անելը։ Մի ոպե, սա էլ հանեմ, սա էլ հանեմ, այդքան բան։ Եվ մենք ստանում ենք նույն արդյունքը։ Հարմար բան է։ Այսինքն առաջին տարբերությունը այդ STP text-text-երի նա է, որ ինքը հնարավորություն է տալիս շատ հեշտ ստեղծել մի քանի տողանի text, okay? Դա մեկ։ Երկրորդը, նա հնարավորությունի templating-ի։ Ինչ նկատի ունեք templating։ Հեսա բացատրեմ, նայեք։ Պատկերացեք, մենք ունենք մի հատ function, get html, որը ուզում եմ, որ վերադարձնի ինչ-որ մի html, ասենք div, նու text, որի մեջ կա div, եկե գրենք ստեղ hello, և ուրեմն կկանչենք get html-ին, կվերենք ասենք ինչ-որ փոխականի մեջ, եւ հիմա այս տեքստը մենք կարող ենք փոխանցենք DOM-ին, որպեսզի ինքը նկարի էկրանի վրա։
Ինչպես անում ենք document.body body-ն դա մեր HTML-ի մարմինն է եւ ասում ենք որ body այդ մարմինի inner HTML-ը ներքին HTML-ը .inner HTML-ը թող լինի այս տեքստը եւ ուրեմն երբ որ դա անենք նկարենք մի ոպե մի քիչ սեղ բերեմ ինչպես տեսնում եք ստեղ ահա hello world է նկարվում չէ okay love Հիմա պատկերացրեք, բայց մենք չենք ուզում այսքան բարձ HTML նկարենք, այլ ուզում ենք նկարենք բավականին բարդ բան։ Եվ ուզում ենք փոխանցենք ինֆորմացիա, ասենք որպես արժեք, որպեսզի այդ մտնի այս ինֆորմացիայի մեջ։ Այսինքն պատկերացրեք, մենք այստեղ ուզում ենք փոխանցենք խաչատուր եւ զարինե։ Օրինակ Եվ ստեղ ուրեմն name 1, name 2, եւ ուզում ենք այս սրանք օգտագործենք մեր HTML-ի տեքստի մեջ։ Այսինքն մենք կարող ենք ասենք hello, հետո ասենք ինչ որ plus plus name 1, change or sense մի բան, եթե sense անենք կստանանք hello խաչատուր, հա? Այսպես։ Okay, հետո բայց սայլենք ուզում օգտագործենք, ինչու՞ չէ, բայց եկեք նաեւ ուզում ենք ավելացնենք մի հատ hyperlink, նենց որ կանենք a href ինչ որ մի բան որի մեջ կդնենք այդ երկրորդ անունը, այսինքն մենք պետք է հիմա անենք վայ վայ վայ, բայց այս տեքստերը պետք է escape անել, նենց որ անենք sense եւ sense։ Հիմա նոր կարող ենք անենք ստեղ կպցնենք s name 2-ը, հիմա մենք ստեղ կարող ենք ինչ որ հասցե դնենք այս տեղ ինչ որ sense մի բան run անենք, որպեսզի մենք ստանանք STP պատկեր, հա, այսինքն hello խաչատուր եւ միար hyperlink զարինն է, որը հղի դեպի JS file-ը։ Այսինքն նույնիսկ այդքան էլեմենտար HTML-ը հավաքելու տեքստով մենք մենք ստանում ենք միած sense բավականին խուճուճ մի հատ իրավիճակ։ Հիմա դրա տեղը եկեք մի հատ HTML սարքենք այդ նոր տեքստով։ Գրում ենք div, սիրուն գրում ենք div։ Մի քիչ ավելի ներս, ստեղ կարող ենք ստեղծենք օրինակ ինչ որ hyperlink, a href href, ստեղ կարող ենք արդեն դնենք օրինակ click me name meg, okay, ես ինչա կատարվում, ինչա նշանակում dollar name meg։ Ուրեմն նայեք, dollar սկիզբ եւ վերջ, իր մեջը կարելի է գրել javascript, կարող ենք ստեղ գրել այդտեղ ստեղծենք մի հատ տեքստ, yay, օրինակ, չէ՞, սա javascript-ա, okay, դից է կարող ենք անել, նաեւ կարող ենք հղենք դեպի փոփոխական name meg, կամ կարող ենք այդ փոփոխականին ասենք դա two upper case, այսինքն ինչ javascript ուզենանք կարող ենք ստեղ գրենք եւ արդյունքը այդ javascript-ի կմտնի այդ տեքստի մեջ, այսինքն բարձ ասեմ, նայեք, մի ոպե, սա մի վարիանտն է, չէ՞, այսինքն ինչ ասացում, որ սա կկապցնի hello, հետո hi, հետո world, չէ՞, դրա տեղը, սրա տեղը մենք կարող ենք sense գրենք, դա եթե ստեղ probel կար, ստեղ է կարող probel լինի, խնդրեմ, դասակ ինչ բարձա, այսինքն ինչ ասացում, սա լինում է hello, հետո սկսում է JavaScript-ը, ստեղ հղում է դեպի main, որը կբերի սա եւ world։ Եվ ահա մենք ստանանք hello, hi world։ Okay, օրինակ։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք այդ նույն լոգիկան կարող ենք օգտագործենք ստեղ։ Հիմա մենք եկաբարակ HTML գրելուց մենք կարող ենք ստեղ ասենք, մի ոպե, այս մասը ուզում ենք JavaScript լինի, եւ այն ինչ որ այս JavaScript-ը վերադարձնի, դուրս կգա եւ կհայտնվի այս տեղ տեքստի մեջ։ Եկեք մի հատ էլ, ինչու՞ չէ, մի հատ էլ h1 նկարենք ստեղ, ինչու՞ չէ, որի մեջ թող լինի երկրորդ անունը, ուրեմն պետք է javascript գրել, նենց որ $ սկիզբ վերջ, եւ մեջը գրում ենք ինչ-որ javascript name 2,
եկեք աշխատացնենք եւ տեսնենք ինչ է ստացվում։ Ահա, խնդրեմ։ Այսինքն մենք ունենք click me խաչատուր մեծատառով, ինչու՞, որտեղ գրեցինք to upper, տեսնում եք to upper case։ Եվ հետո ուրեմն ստացանք մենք այդ զայնը։ Ինչու՞, որտեղ դա ish1-ն է, is։ Այսինքն եթե մենք հիմա այս ստրուկտուրան ուսումնասիրենք, երոպե։ Ահա, խնդրեմ, body-ի մեջ կա մի հատ div, որի մեջ կա մի հատ hyperlink, չէ՞, click me խաչատուր եւ մի հատ h1, որը զայն է։ Այդքան, բան։ Մենք, հա, href-ի մեջ բան չենք դրել, եկեք մի հատ հղում տնենք, ինչու՞ չէ։ Ահա, հիմա կլինի հղում, այսինքն ինչ է ստացվում, որ հիմա եթե մենք run անենք եւ մենք ուրեմն click անենք այս խաչատուր hyperlink-ի վրա, մեզ կտանի js fiddle։ Ահա, խնդրեմ։ JS fiddle-ի մեջ դրեցինք JS fiddle։ Լավ է, չէ՞։ Okay. Այսինքն ինչ է ստացվում, որ այս template-ing-ը մեզ օգնում է, որպեսզի մենք անընդհատ տեքստերը իրար sense կպցնելով չզբաղվենք, այլ ստեղծենք մի հատ ընդհանուր տեքստ, մեջը գրենք ինչ որ մեզ պետք է եւ այն մասը, որտեղ որ պետք է JavaScript-ով ինչ որ մի բան ավելացնել, մենք ուղղակի ասում ենք dollar skizbia verch եւ մեջը գրում ենք այդ javascript-ը եւ ինչ որ դա վերադարձնում է, դա միջապես կպնում է այդ մասնիկի մեջ, ընդհանուր տեքստի մեջ եւ այդ ընդհանուր տեքստը ստեղծվում է եւ մեզ վերադառնում է։ Հետո ինչ ուզում ենք, այդ տեքստով անում ենք, ուզում ենք գցում ենք DOM-ի մեջ, ուզում ենք, չգիտեմ, alert ենք անում պատուհանի վրա, մնացածը արդեն մեր որոշումն է։ Այդքան բան։ Հուսով եմ, այսքանը բարձր, շտով կհանդիպենք։